Հուլիսի 3-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության Էրեբունու բաժնում անցկացվեց օպերատիվ խորհրդակցություն, որը վարում էր ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ, ոստիկանության գնդապետ Աշոտ Կարապետյանը։ Օրակարգում բաժնի ծառայողների կողմից 2014 թվականի 6 ամիսների ընթացքում կատարված աշխատանքների արդյունքների ամփոփումներ։ Ոստիկանության Էրեբունու բաժնի պետ, ոստիկանության գնդապետ Անդրանիկ Ազարյանն իր ելույթում ներկայացնելով հաշվետու շրջանում կատարված աշխատանքների արդյունքները, նշեց ձեռքբերումները, միաժամանակ վերհանելով նաև ծառայության ընթացքում տեղ գտած թերություններն ու բացթողումները։ Ամփոփելով խորհրդակցության արդյունքները, ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետը բաժնի ծառայողների կողմից 2014 թվականի առաջին կիսամյակի ընթացքում կատարված աշխատանքները ընդհանուր առմամբ գնահատելով դրական, տվեց համապատասխան ցուցումներ և հանձնարարեց շարունակել հետևողական աշխատանքը հանցավորության դեմ պայքարն առավել արդյունավետ կազմակերպելու, բացահայտման աշխատանքների ցուցանիշը բարձրացնելու և անձնակազմի կատարողական ու ծառայողական կարգապահությունն ամրապնդելու ուղղությամբ։